Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ներգրավեցիք դուք։ Հա։ Վերջացրել ենք քննչական գործողությունը։ Հայրապետյան Արամայիս, Հայրապետյան Արամայիս։ Կալանքի միջնորդություն է ներկայացվել։ Ամենայն հավանականությամբ, հա։ Պարոն Ղուկասյանին տեղափոխում են դատարան, հա։ Այս պահի դրությամբ դեռևս միջնորդությունը, որքան հասկանում, ներկայացված չէ, բնականաբար չէր կարող ներկայացված լինել, որովհետև նոր են մեղադրանք առաջադրում։ Եվ ամենայն հավանականությամբ միջնորդությունը ներկայացնելու հետ միաժամանակ նաև պարոն Ղուկասյանին կտեղափոխեն դատարան։ Այս պահին դեռևս պարոն Ղուկասյանը Հակոռուպցիոն կոմիտեում է։ Շտապօգնության մեքենան իր համար է։ Չէ, չէ։ Չէ, ինքը, ու չեմ ասի, առողջական վիճակը նորմալ է, բայց շտապօգնության մեքենան իր համար չի եղել։ Մի բան, ճանապարհին ինչ-որ պրպտություն գործադրվել է պարոն Ղուկասյանի նկատմամբ, այդպիսի բան ասում։ Այս պահին մենք նման տեղեկություն անձամբ ես չունեմ։ Իսկ մեղադրանքի մասով ինչ ասում է, ձայնագրությունը ի վերջո, ինչ ձայնագրությունը, երբ է եղել, ինչ խոսակցություն է եղել, Նայեք, 4 միլիոնը։ Սկզբից հաղորդագրություն էին, որ տարածվեց դրվագների մասին, թե իբր ապօրինի շինությունները օրինականացնելու եւ այլն եւ այլն։ Այդ դրվագներով որևէ մեկի ժամանակ պարոն Ղուկասյանը չի եղել համայնքի ղեկավար։ Այդ դրվագները վերաբերվել են 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր եւ 25 թվականի փետրվար ամիսներին, որի ժամանակ պաշտոնակատարն այլ անձ է եղել, դուք գիտեք ով է եղել։ Բայց չի հերքում, որ դա իր խոսակցությունն է, պարոն Հայրապետյան։ Նա վերջին ձայնագրության հետ կապված։ Ձայնագրության այդ հատվածական տարածումը, որը եղավ լրատվական միջոցներում, այդ հատվածական տարածություններում որևէ խոսք չկա կաշառքի մասին։ Ընդ որում Վարդան Ղուկասյանին չեն էլ մեղադրում կաշառք ստանալու համար, այսինքն որ որևէ մեկից կաշառք Իսկ ինչ համար է մեղադրում։ Մեղադրանքը վերաբերում է նման, որ իբր որևէ մեկից պահանջել է, չի ստացել, պահանջել է կաշառք, բայց պարոն Ղուկասյանը իր մեկնաբանությունը տվել է։ Նախ հերքել է որևէ մեկի հետ գումարային որևէ խոսակցություն լինելը։ Շատ մանրամասներ չեմ ասել, բայց ամեն դեպքում ցանկացած խորհրդակցությունների ժամանակ պարոն Ղուկասյանը բոլորի հետ խոսում է մեկ գումարների մասին։ Եթե ինքնակամ շինությունները կօրինականացվեն, ինչքան կկազմի դրանց գույքահարկը։ Եվ անօրինական շինությունները օրինականացնելու պարագայում քաղաքային բյուջե ինչ գումարներ կմտնեն։ Խոսքը եթե անգամ եղած լինի, կարող է եղած լինել բացառապես դրա մասին։ Ինչ վերաբերում է ձայնագրություններին, կրկնում եմ, թե ավել բան ունեն, ավել տեղեկություն ես չունեմ։ Ամեն դեպքում հրապարակված ձայնագրությունների մեջ դրանք կոնտեքստից դուրս խոսակցություններ են, որոնք կարող են վերաբերված լինել բացառապես գույքահարկերին կամ օրինականացման վճարներին։ Մեկ նրբություն, կներեք սա, մեկ նրբություն։ Վարդան Ղուկասյանը ցանկության դեպքում անգամ որևէ ապօրինի շինություն չէր կարող օրինականացնել այն պարզ պատճառով, որ դրա ժամկետը լրացել է։ Գյումրի քաղաքում մինչև 2004 թվականն է հնարավոր եղել անօրինական շինությունները օրինականացնել։ Եվ հիմա ցանկության դեպքում անգամ անհնար է դրանք օրինականացնել։ Եթե օրինականացվում է անօրինական շինությունը, քաղաքային բյուջե եւ օրինականացման համար եւ հետագայում գումարներ են մուծելու։ Հիմա Գյումրու համայնքապետարանը դիմել է կառավարությանը առաջարկով, որպեսզի նոր ժամկետ սահմանեն ապօրինի շինությունները օրինականացնելու։ Եվ դրա համար կա նաև հաշվարկ, թե այսքան հազար ապօրինի շինություն օրինականացնելու դեպքում ինչքան գումարներ կմուտքագրվեն բյուջե։ Իսկ այդ հայհոյանքները ում են ուղղված։ Ինչ է։ Հայհոյանքները ում են ուղղված։ Ախ, այդ հայհոյանքները կոնտեքստից դուրս անհասկանալի է դրանք, ում կարող է խոսքի մեջ էլ եղած լինեն, կամ առհասարակ Վարդան Ղուկասյան չի ընդունում, որ խոսակցությունները իր կողմից կատարված եղած։ Պարոն Հայրապետյան, այսինքն այդ ձայնագրությունը մոնտաժված է, կտրած, կպցրած, ինչ է, կարող է մեկ այլ խոսակցությունից բերած կպցրած լինել մեկ այլ խոսակցության, օրինակ մեկ խոսակցության մեջ առհասարակ ձայն չի լսվում, միայն այնտեղ գրավոր տեքստն է հրապարակվում։ Ես ինչ եմ անում, դրանք ինչ ձայնագրություններ են։ Ամեն դեպքում այդ ձայնագրությունների ամբողջական տարբերակը ունենալու դեպքում կհիշի միգուցե անձը, թե կոնկրետ որ դեպքին եւ ինչին է վերաբերվել եւ հստակ պարզաբանում կլինա, իսկ կտորների մեջ հիմա օրինական ճանապարհով են այդ ձայնագրությունները արվել, գաղտնալսումները։ Բացի ձայնագրության հրապարակ, մենք այս փուլում որևէ հարց չենք դեռ բարձրացնում, որովհետեւ նոր մարդուն մեղադրանք առաջադրին, այսինքն որևէ պրոցես չկա։ Հիմա այդ ձայնագրությունները եղել են, չեն եղել, օրինական են եղել, չեն օրինական չեն եղել կամ ստեղծվել են եղել ինչ-որ արհեստական միջոցներով, այդ հարցերի պատասխանը Պարոն Հայրապետյան, դա գտվել։ Այս պայտր միայն ձայնագրությունն է, իսկ ինչ-որ մեկը ասել, օրինակ, պարոն Ղուկասյանը իրենից կաշառք Ոչ, չկա նման բան։ Իսկ այդ ենթադրյալ կաշառք տվողը ով է, ուր է։ Մարդը չի ճանաչում այդ անձը։ Ներողություն, Իսկ այդ մարդուն հայտնաբերել է։ Այդ հարցը երևի իրեն պետք է տաք, բայց վստահաբար, եթե հայտնաբերած լինեին, մեղադրանքի որոշման մեջ նշված կլիներ։ Պարոն Հայրապետյան, եթե հստակեցնենք այս պահին, հա, ինչ մեղադրանք է առաջադրվել, դուք ինչ եք պատրաստվում անել ձեր հետագա գործողություններով։ Այս պահի դրությամբ խոշոր չափերի կաշառքի պահանջի մասին է խոսքը, որ իբր խոշոր չափի կաշառք է պահանջել։ Իսկ թե ումից առաջադրվել է, հայտնի է ումից, բայց մեղադրանքի որոշման մեջ, մեղադրանքի որոշման մեջ չի նշված, որ որևէ մեկը ասել է, որ Վարդան Ղուկասյանի հետ կաշառքի շուրջ համաձայնություն է ձեռք բերել, այլ մեղադրանքի մեջ ըստ էության նշվում է միայն օպերատիվ ճանապարհով ձեռք բերված ինչ-որ տվյալների մասին։ Այսինքն դատավարական իմաստով ապացույցի մասին որևէ տեղեկություն չկա։ Պարոն Հայրապետյան, իսկ մյուս ձերբակալված այսպես այն 7 անձինք ինչ ձևով են կապվում պարոն Ղուկասյանի հետ, ինչ կապերով, թելերով, գործողություններով։ Ոչ, եկեք տարանջատենք, էլի։ 7 ոչ, 7 անձանք, 7 դրվագներ են նկարագրված, ընդամենը մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանին։ Ես հասկանում եմ, որ իշխող կուսակցության համակիրները սկսեցին շտապել եւ կաշառքների շղթա ներկայացնել, թե իբր տեսեք, տեսեք, այսքան ընդամենը մեկ դրվագն է վերաբերվում Վարդան Ղուկասյանին։ Այն մնացած ձերբակալությունները չի իրականացվել Վարդան Ղուկասյանի դրվագի շրջանակներում։ Այսինքն այլ գործ է, այլ գործ է, նույն գործի մեջ այլ ժամանակահատվածում դեպքեր են, որի ժամանակ Վարդան Ղուկասյանը չի եղել համայնքի ղեկավար։ Եթե այդ ընթացքում որևէ մեկը կաշառք է վերցրել խմբի կազմում, այդ եւ խումբը եղել է համայնքի ղեկավարը կամ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, այդ ժամանակ այլ անձ է եղել համայնքի ղեկավարը։ Ներողություն, մի բան հասկանանք։ 8 անձ ձերբակալվել է, ներառյալ գործող քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, բայց բոլորին նույն մեղադրանքն է առաջադրվել, կաշառք ստանալ, այդ 4 միլիոնը բոլորի մեջ պետք է բաժանվեր։ Ասում եմ, մյուսները եւս տարբեր դրվագներ կան, 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր, 25 թվականի փետրվար։ Բոլորին փաթեթով որոշություններ։ Դե հենց որպեսզի Վարդան Ղուկասյանի շուրջ աղմուկը մեծացնեին։ Ներողություն, եւս մեկ անգամ հստակ։ Որպեսզի Վարդան Ղուկասյանի շուրջ արհեստական աղմուկ։ Այսինքն խմբակային ինչ-որ մեղադրանք, անհատական 8 առանձին քրեական վարույթներ են նախաձեռնվել։ Հիմա միացվել են, բայց դրանք նախաձեռնվել են առանձին տարիների ընթացքում։ Տարբեր դրվագներով, պարոն Հայրապետյան։ Հիմա նայեք, 4 միլիոնը, ախր դուք ասում եք 4 միլիոն, քրեական վարույթը առհասարակ 4 միլիոնի մասին չէ։ Քրեական վարույթը 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր, փետրվար ամիսներին կատարված բազմադրվագ ենթադրյալ ինչ-որ գործողությունների մասին է, որը Վարդան Ղուկասյանին չի վերաբերվում։ Վարդան Ղուկասյանին վերաբերելի ինչ-որ հատված են վերցրել, կպցրել են այն մյուս բազմադրվագ գործերին, որպեսզի մեկ գործի շրջանակներում արհեստական աղմուկ ստեղծեն, որ Վարդան Ղուկասյանի վերաբերյալ այսպիսի գործ է բացահայտվել։ Ճարտարապետը ինչ առնչություն ունի այս գործին, պարոն Ղուկասյանի հետ, որովհետև դրվագով կապվում է պարոն Ղուկասյանի դրվագին։ Կոնկրետ պարոն Ղուկասյանի դրվագին, այո, կապվում է։ Ինչ ձևով, մանրամասն։ Դե հիմա ես չեմ կարող շատ բաներ ասել, իբր թե մոտավորապես այն, որ իր միջոցով ինչ որ մարդկանց հետ ինչ որ համաձայնություն է ձեռք բերվել։ Միայն ճարտարապետի դրվագն է առնչվում պարոն Ղուկասյանի դրվագին։ Ճարտարապետի դրվագ կա նաև այլ ժամանակաշրջանում, որի հետ Վարդան Ղուկասյանը կապ չունի։ Այդ 2 ամսով է, նախ չեն կարող 3 ամսով, բայց ձերբակալման որոշումը կայացվել է դատարան խափանամիջոց կալանք ընտրելու հարցի քննարկման համար։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Սարիկ Մինասյանն էլ ներգրավեց։ Չեմ հավատում։ Կամաց-կամաց իրանց վրա։ Չեմ հավատում։ Օրենքի դաշտում ամեն ինչ հնարավոր է։ Այսօրվա քաղաքական իրավիճակում բացառում։ Դուք հետագայում, շնորհակալություն կներեք, էլի, դուք հետագայում հնարավոր է օրինակ միջնորդեք, որ Սարիկ Մինասյանին օրինակ ներգրավեն։ Նայեք, ոնց որ ասում են, այս պահի դրությամբ մուշն էլ է իրենց ձեռը, մեղն էլ է իրենց ձեռքը։ Վստահ եմ, իրենց մոտ իրական դեպքերի ձայնագրությունները կան։ Եւ այդ ձայնագրությունների մեջ համոզմունք ունեմ, թե իրական շղթաները բոլորին լավ էլ հայտնի է, եւ այդ իրական շղթան գործել է մինչեւ Վարդան Ղուկասյանի քաղաքապետ դառնալը։ Բայց ինչու դրանք դա չեն անի։ Միանշանակ չեն անի, որովհետեւ ես կրկնում եմ, այս պրոցեսը ամենևին կաշառքի մասին չէ։ Կաշառք բառը օգտագործում են բացառապես մեկ նպատակով, որպեսզի Վարդան Ղուկասյանի հետ կապված քաղաքական պրոցեսները փորձեն կոսկել այդ կաշառք բառի տակ ընդամենը։ Հակառակ դեպքում, եթե դուք ունեիք այդքան շատ ապացույցներ փետրվարից սկսած, անցած տարվա նույնիսկ հոկտեմբերից սկսած, ինչու մինչև հիմա, օրինակի համար, Սարիկ Մինասյանին կամ նույն գլխավոր ճարտարապետին գրեթե 1 տարի առաջ տեղեկություն ունեիք, ինչու 1 տարվա մեջ ոչ մի բան չէիք անում։ Հիմա դուք ինչ եք պատրաստվում անել։ Այս պահի դրությամբ փորձել ամեն ինչ անել, որպեսզի ապօրինի միջնորդությունը կալանքի մասին մերժվի։ Առաջնային նպատակը, դե դատարանում պետք է գնանք, որ դա անենք։ Առաջնային խնդիրը դա է։ Միայն սա է, Հիմա պարոն Ղուկասյանը ներսում է, ներսում է, հիմա դուրս են բերելու։ Ներսում է, հա, երբ որ դատարան միջնորդություն ներկայացրեցին, իրեն էլ տեղափոխեն։ Չէ, դեռ չեն ներկայացրել։ Ներկայացրել են հակակոռուպցիոն փոխանցում։ Չեն կարող ներկայացնել, եթե ներկայացրել են միջնորդություն, ուրեմն դա հերթական ակնհայտ ապօրինությունն է։ Անհնար է անձին առանց մեղադրանք առաջադրելու, մեղադրանք առաջադրելու պրոցեսը նոր ավարտվեց։ Եթե նրանք միգուցե արդեն կալանքի որոշումներ կա, դա էլ է հնարավոր, ես բան չունեմ ասելու։ Վարդան Ղուկասյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել, այո։ Ներկայացվելու թե ներկայացվել։ Ներկայացվել դատարան։ Եթե դա ճիշտ է, դա ակնհայտ ապօրինի է։ Օրենքը հետևյալն է, նախ անձին պետք է ներգրավեն մեղադրյալ, մեղադրյալ ներգրավելու համար մեղադրանք պետք է առաջադրել, որից հետո նոր մեղադրյալի հետ միաժամանակ խափանման միջոցի միջնորդությունը ներկայացնեն դատարան։ Մեղադրանք առաջադրելու պրոցեսը 5 րոպե առաջ ավարտվեց։ Ես դուրս եկա, նոր էր ավարտվել, դուրս եկա։ Այսինքն ենթադրվում է, որ կալանքի միջնորդությունը պետք է հաջորդի դրան, չի կարող նախորդի դրան, օրենքի տեսակետից։ Սա ինչի մասն է խոսում։ Այն մասին է վկայում, որ կալանքի որոշումներ է միգուցե արդեն պատրաստ, եթե ամեն ինչ այսպես ժամանակից առաջ գնա։ Դուք հիմա ձայնագրությունը կեղծ եք համարում։ Ես ձայնագրությանը նախ ծանոթ չեմ, երկրորդը ձայնագրությունը համարում եմ ոչ վերաբերելի որևէ անօրինական գործողության, դա վերաբերելի չէ։ Այդ ձայնագրության մեջ կա կաշառք պահանջի մասին որևէ բան։ Մի հատ հատված է, թե դրան նախորդը ինչ է եղել, հաջորդն ինչ է եղել, մեջտեղն ինչ է եղել, որևէ մեկը չգիտի։ Պարոն Հայրապետյան, այդ ձայնագրությունը հեռախոսային գաղտնալսում է, թե աշխատասենյակում, որտեղ տանը, ինչ միջավայրում է եղել։ Իմ պատկերացմամբ դա ոչ թե հեռախոսային խոսակցությամբ, այլ հեռախոսով իրականացված ձայնագրությունը, որը կարող է իրականացնել և հեռախոսային խոսակցությունը, և դեմարդեմ, և դեմարդեմ բան։ Իսկ այն մնացածը, որը կար, ըստ էության, չէ, այդ ձեր ասած դրոնովը, դա օպերատիվ նկարահանում է։ Եթե մենք նայում ենք օրենքի տեսակետից, դրանք ապացույց չեն։ Անկախ դրանից, ներկա օրենսգիրքը սահմանում է օպերատիվ հետախուզական գործունեության արդյունքները ապացույց չեն։ Կա գաղտնի քննչական գործողություն, եթե գաղտնի քննչական գործողությամբ անում են, ապացույց է։ Եթե որպես օպերատիվ հետախուզական գործունեություն են իրականացնում, դա ապացույց չէ, սա մեկ։ Երկրորդը, հարցի մյուս կողմն է, թե ինչքանով է դա օրինական։ Այսօր մեր իշխանությունին օրինական ոչ մի բան չի հետաքրքրում։ Այսօր մեր իշխանությունին հետաքրքրում է ընդամենը ֆոն ստեղծել ինչ-որ բանի։ Անկախ նրանից դա կլինի օրինական թե անօրինական։ Հիմա դա օրինական է թե անօրինական, մենք երբ որ համապատասխան հիմքերը վերցրեցինք, նոր կարող ենք գնահատել։ Այս պահին չեմ կարող ասել։ Ոչ, դա չեմ կարող ասել։ Վերադառնանք էլի, շտապ օգնության բժիշկները պարոն Ղուկասյանի համար չէին ներսում։ Իմ ներկայության ընթացքում ոչ։ Պարոն Հայրապետյան, տեղեկություն ունեք միայն այս վարույթով է սահմանափակվելու պարոն Ղուկասյանի նկատմամբ հետապնդումը, որովհետև ընդդիմադիրները համարում են սա քաղաքական հետապնդում։ Հնարավոր է լրացվի կամ նոր մեղադրանք առաջադրվի։ Ես էլ եմ համարում քաղաքական հետապնդում և ոչինչ բացառել չի լինի։ Ավելին ասեմ, այսօրվան պարոն Ղուկասյանը սպասում էր, այնց չի որ պարոն Ղուկասյանի համար սա ինչ որ անակնկալ էր կամ անսպասելի բան էր։ Բոլորն էլ, պարոն Ղուկասյանն էլ իր նեղ շրջանի մարդիկ բոլորն էլ սպասում էին, որ այս օրը հասնու է, այս օրը հասու է ոչ թե այն պատճառով, որ ինքը ինչ-որ բան անելու է, այլ երկրի առաջի դեմքը ազգային ժողովի ամբիոնից այս հրահանգը արդեն տվել էր։ Տա Աստված, որ այս հրահանգով ավարտվի և մյուս հրահանգին չհասնեն, մասնավորապես առ երևույթ ֆիզիկապես ոչնչացնելու հրահանգին։ Առավոտյան տեղեկություններ տարածվեցին, թե նրան տապալել են գետնին, բռնության են ենթարկել, Մուտք գործելուց եղել է, այո, մուտք գործելուց եղել է շատ, նու, ես կասեի անշնորհք ձևով ներխուժում քաղաքապետարան, երբ բոլորովին դրա կարիքը չկար, վերջը այդ քաղաքապետարանում Հայաստանի Հանրապետության դրոշն ու գերբն է խփած, ինչ-որ հանցավոր ոճ չէին մտնում։ Մտնում էին, չնայած չգիտեմ, այդ գերբը երևի իրենց համար, հա, Արարատ լեռը կա, կարող է դա է մի քիչ զայրացրել ներխուժողներին, բայց ամեն դեպքում, կներեք, ամեն դեպքում ներխուժումը չի եղել նորմալ։ Եթե եկել է խուզարկության, ընդ որում Վարդան Ղուկասյանը չի ունեցել որևէ դավալական կարգավիճակ, եկել է խուզարկության, ձեր խուզարկությունն արել։ Պարոն Հայրապետյան, իրեն չէին հրավիրել։ Չէ, չէին հրավիրելու, որտեղ հրավիրեին մարդը ներկայանալու էր, միանշանակ։ Ավել խուզարկություն են իրականացնում։ Խուզարկություն։ Եթե վերաբերելի չի պարոն Ղուկասյանին, դուք ասում եք, բայց դեպքում գրասենյակում ինչ կարող են գտնել։ Ֆոն է պետք, ժողովուրդ ջան, ֆոն։ Բոլորը տեսնեն, որ պարոն Ղուկասյանի դեմ կա կազմակերպված հարձակում, ճնշում։ գրասենյակը ո՞րն է, քաղաքապետարանի։ Չէ, չէ, իր անձնական գրասենյակն է։ Իր անձնական գրասենյակն է։ Ընդամենը ֆոն, որ քաղաքում բոլորը տեսնեն։ Այս վարույթի շրջանակում, հա, պարոն Հավանաբար այո։ Հավանաբար այո։ Եղել են նաև նման դեպքեր, այո, բոլորը մեծ մասը տեղափոխել են իմ տեղեկություններով ոստիկանության Ախուրյանի բաժին, Տոգանային հրապարակ, անհասկանալի պատճառներով։ Չգիտեմ, որ վաղը մի հատ էլ ասեն Վարդան Ղուկասյան լավ համայնքապետ չէ, ափի էլ է քաղաքի լսում։ Եվս մեկ անգամ հստակ, այս պահին արդեն դատարան տեղափոխում են Ղուկասյանը, ինչ տեղեկություն ունեք։ Չկա որևէ տեղեկություն, որ նրան տեղափոխում են դատարան։ Եթե հակակոռուպցիոն դատարանում արդեն միջնորդություն է մուտք գրել, դա ակնհայտ ապօրինի է։ Առանց, այսինքն կաշառք ստանալու երկրորդ մաս, խոշոր չափ։ Մի հոդված։ Այսինքն հոդվածը վերնագրված է կաշառք ստանալ, բայց դիսպոզիցիայի մեջ ստանալու մասին, նկարագրության մեջ չկա ստանալու մասին բան։ Մեր գործողությունները հստակ լինեն։ Մենք սպասում ենք պարոն Ղուկասյանի գուցե դուրս անեն ու տանեն, թե Ես պետք է ծանուցվեմ այն մասին, որ թե արդյոք դատական նիստ կայանալու է խափանման միջոցի հարցի քննարկման համար։ Հաջորդ սպասելը դա է, որևէ այլ հարց չկա։ Հոդվածը կաշառք ստանալն է։ Հոդվածը այո։ Բայց դուք ասացիք, որ կաշառք պահանջելու բանով է։ Նկարագրության մեջ գրված հոդվածի վերնագիրը կաշառք ստանալ է։ Դիսպոզիցիան կաշառք ստանալը կամ պահանջը կամ համաձայնություն ձեռք բերելը։ Այդ ձայնագրություններով են ապացուցում, որ կաշառք է պահանջել։ Ես ձայնագրություն չեմ ասել։ Չէ, այն ինչ որ հրապարակվել է, այն ինչ որ հրապարակվել է։ Որևէ այլ տեղեկություն մեղադրանքի որոշման մեջ չկա։ Չկա, որ ասի Պողոսն ասում է, գնացի, համաձայնություն ձեռք բերեցի, նա էլ համաձայնեց, չկա նման բան։ Ենթադրյալ կաշառք տվող այդ ձերբակալվածներից մեկն է, թե չէ։ Հիմա ես միգուցե, բայց այսպեսի մտավախություն ավելի շատ համոզմունք ունեմ։ Ենթադրյալ կաշառք տվողն է, ասում է ձերբակալվածներից մեկն է, ասում է միգուցե, մենք չգիտենք։ Հա, չգիտեք։ Հա, մենք չգիտենք։ Բայց ես այլ մտավախություն ունեմ, որ այս ձերբակալությունները չեն կամ ձեզ ֆիքսել։ Մի փոքր առաջ, հա, եկեք, եթե դժվար չէ։ Ձերբակալությունները Էլի, հա, խնդրում։ Շարունակվող պրակտիկա են, մարդկանց վերցնում են, տանում ազատությունից զրկում են, վախեցնելով ցուցմունքներ են կորզում եւ ազատության դիմաց այդ ցուցմունքները վերցնում են ընդամենը։ Կներեք, աբսուրդ չթվա հարցից, աղբատար մեքենայից ցուցմունք վերցրել են, որ տարել են, կամ որ աղբատար Չգիտեմ, այդ մեքենաներին տարել են, երևի ինչ որ Դե Վարդան Ղուկասյանի որդու գործից քիչ մնաց հողից է ցուցմունք վերցնեին, ես չգիտեմ։ Հա, հող էին տարել թափել, Վարդան Ղուկասյանի որդուն մեղադրում են դրան։ Ենթարկելու ձևի հետ կապված, քանի որ պարոն Ղուկասյանը եւս մեկ գործով անցնում է դատական պրոցեսների մեջ, ու տեսնում ենք, որ պարբերաբար գալիս է դատարան, պատշաճ ներկայանում է, հնարավոր չէր պարզապես ծանուցել եւ այս դեպքում էլ նա կներկայանար դատական։ Ժողովուրդ, միանշանակ կարիքը չկար առհասարակ նրան ձերբակալելու։ Մարդուն ակնհայտ ապօրինի անձին արդեն ձերբակալել են։ Այդ ձերբակալման փաստը մեկ անգամ դատարանների կողմից հաստատվել է։ Վերաքննիչ դատարանը որոշում ունի, հիշում եք, մինչև ընտրությունները, երբ էլի մասկի շոու կազմակերպեցին եւ Վարդան Ղուկասյանին դիմակավորները ձերբակալեցին։ Դատարանը, վերաքննիչ դատարանը ֆիքսել է, որ այդ ձերբակալումը եղել է ապօրինի։ Դրանից հետո բազմաթիվ պրոցեսների Վարդան Ղուկասյանը ներկայացել է։ Հիմա այս պրոցեսին ինչու չպետք է ներկանալ, այլ պետք է տանեին, որտեղ դրանից առաջ, կրկնում եմ, երկրի առաջի դեմքը տվել է արդեն հրահանգը։ Եվ ոչ միայն այս հրահանգն է տվել, ես վախենամ ուրիշ հրահանգներ է տվել։ Մի բան էլ ճշտենք, պարոն Հարապետյան, այս պահին ինչ իրավիճակ է այնտեղ, ինչ գործողություն իրականացվում, որտեղ դուք դրսում եք, Վարդան Ղուկասյանի մասնակցությամբ այլևս ոչինչ չի իրականացվում։ Որտեղ քիչ առաջ ինձ հակակոռուպցիոն կոմիտեից էլ ասացին, որ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն ներկայացել արդեն, ձեզ ասել էին դա։ Դա ոչ, դա ակնհայտ ապօրինի է։ Դա կարող է ներկայացվել, կրկնում եմ, մեղադրյալի հետ միաժամանակ։ Հենց հիմա Ես Վարդան Ղուկասյանի հետ վերևն եմ եղել։ Այսինքն այդ Ինքը դատարանում չի եղել։ Չէ, ներկա հակակոռուպցիոն կոմիտեն, այսինքն բանը, կալանքը միջնորդելու է դատարանի, որպեսզի ընտրենք կալանքը որպես խափանման միջոց։ Դա կարող է միջնորդելու է, բայց միջնորդությունը այս պահին չի կարող լինել օրենքի տեսակետից։ Հա։ Դե հիմա մի վայրկյան հեսա։ Դե ձերբակալման որոշման մեջ էլ է գրված, որ դատարան ներկայացնելու նպատակով են Ինձ բառացի ասացին Գյումրի համայնքի ղեկավարի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ներկայացվել։ Ներկայացվել, այո։ Ուրեմն դա ակնհայտ ապօրինի գործողությունը պատասխանատու կերպով հայտարարում է։ Քննիչը ինչպես է ներկայացրել, եթե Եթե 72 ժամը չի Չէ, չէ, սա այլ ռեժիմ է, ժողովուրդ ջան, նայեք։ Անձը ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան ներկայացնելու համար ձերբակալում են։ 12 ժամվա ընթացքում պետք է մեղադրանք առաջադրել ու մեղադրյալի հետ միաժամանակ միջնորդություն ներկայացնեն դատարան։ 12։ Դե հիմա 12 ժամվա Դե հիմա այդ 12 ժամվա ռեժիմի մեջ ենք։ Եթե իրանք միջնորդություն մուտքագրում են դատարան, այդ պահին մեղադրյալն է պետք է լինի դատարան։ Չի կարող մեղադրյալը լինել Այստեղ միջնորդություն լինի Դե դատարանում։ Երևի գրավոր ձևակերպել են, ֆիզիկապես կգնան երկուսով իրար հետ։ Այլ հարց է դա, որ ամեն ինչ էլ գծած է, բայց օրենքի տեսակետից դա ակնհայտ ապօրինություն։